Ոնց որ երգել ռուսով։ Ժողովուրդը Այսինքն ժողովուրդը շոու չի, Նայեք, մի Ինչու իրավիճակ արվեց այստեղ։ Եկա, նայեք, մի սեկունդ, խնդրում եմ, լի։ Պարոն Գալստյան, ինչու իրավիճակը լարվեց։ Դանիելյան։ Պարոն Դանիելյան, ինչու իրավիճակը լարվեց։ Իրավիճակը չի լարվել, առաջարկությունը կա, որ 5 հոգանոց խումբ ձևավորվի եւ հանդիպեն նախագահի հետ։ Նախագահի հետ բոլորը չեն կարող։ Այդպես ավելի, եթե ուզում ենք մենք հարցերի պատասխան ստանանք, այո, արդյունավետ լինելու համար։ Հավաքված քաղաքացիների վերաբերմունքը ինչպես եք գնահատում։ Իրենք երբևէ դիմել են նախագահին իր հետ հանդիպելու համար եւ մերժում են ստացել։ Ուրեմն լսեք, այս քաղաքացիները, ովքեր որ այսօր այստեղ հավաքված են, բազմաթիվ անգամ նախագահի հետ խնդրել են հանդիպման հետ կապված եւ հանդիպում եղել է նախագահի հետ։ Մի խումբ արցախցիների կամ եթե ոչ միայն քաղաքացիների կողմից նախաձեռնված հավաքը ինչ նպատակ ունի՝ արցախցիների ներսում պառակտում մտցնել, Հիմա թե վտանգելու Արցախի Հիմա բռնի տեղահանումից հետո Հայաստանի իշխանությունները տարբեր ձևերով փորձել են պառակտել արցախահայությանը եւ ատելության, իշխանությունների կողմից ատելությունը եւ մնացած իրենց գործողությունները, դրանք պառակտիչ գործողություններ են եղել։ Սույն թվականի մարտի 29-ին արցախցիների կողմից հավաքից հետո, որտեղ որ տեսել են համախմբում կա, դրանից հետո արդեն փորձում են պառակտում անել։ Պատգամավորներն ինչ Ախպեր, տեսնում չես, անցնուց եկել, որ ինչ-որ մի բան անեն, ասեմ, որ մեկին բռնեն տանեն, պետք չէ էլի։ Հայաստանը ժողովուրդը 5 հոգանոց խումբ։ Ինչ տարբերակին չի ասում։ Եթե ձեր հարցերը, եթե ձեր հարցերը Ասա քեզ ասում, շեն տղան ա։ Ստանը մսի չում ասում։ Աշո, անձամբ քեզ զայտ տուած մարդնում, քեզ խնդրում։ Ասա այս տորը բեցերեցեք բարակ։ Մի մտում աշո։ Շատ։ Այա բեցերեց քեզ տորը։ Ասում բեցերեց տորը, բարա։ Բեցերեց տորը։ Այ մի գնա ունի որ դի ինչու ես ի մտած, ինչ սկռով անում։ Շատ տղան նիմուտ, շատ տղան նիմուտ հայկավեր չի նա պետք իմերան։ Այա դիմեք։ Թալանչի, դուրս արի, պետք է հայտի ժողովրդին։ Давай, давай, давай։ Բեցերեց։ Անվախացնել, անվախացնել։ Բրա դի էլ պոստ պհեի, դի էլ պոստ պհեի։ Եթե ես իմ ասածս դակազար չանիմ, ես քան մարդը չէի մեր եսից։ Ասես տե տղեկ կար ասում։ Նորից եմ ասում, խառնում եք ներդներին։ Տորը պիտալի է առանց որևիցե մինի հետ խոսելի, առանց մի բան խոսելի։